Թող քո խոսքը այսօր երկսայր սուրի պես բաժանի Տեր մասնատի ամեն հիվանդացածը Տեր այսօր թող քո խոսքը մուրճի պես ժայռի բեկորներ կոտրի Հիսուսի անունով Տեր շնորհակալ ենք քեզ խնդրում ենք օրհնես Էլի Սուրբ Հոգի այսօրվա խոսքը թող այսօր սրբարանի խոսք լինի Տեր սրբարանում անցած լինի եւ այսօր թող լինի այն խոսքը Տեր որ մեզ կօգնի հանդիպել Սուրբերի սրբոցում Տեր կօգնի մեզ ունենալ հայտնություններ կօգնի մեզ ունենալ միտք այսօր նոր մտքեր Հիսուսի անունով եկեք ասենք ամեն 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 Փառք Հիսուսին ովքեր են օրհնված այսօրվա ծառայության արդեն ես չգիտեմ ես օրհնված եմ հրաշալի Աստծո ներկայություն կա Տիրոջ խոսքն ասում է բացիր քո բերանը եւ պիտի լսնեմ ամեն Ինչքան դժվար է հանկարծ մի օր բացահայտել, որ իմ բերանը աման փակ է։ Այ Իմ բերանը փակ է Աստծո առջև։ Այլ տեղեր, այլ տեղերում այն բաց է։ Բայց հանկարծ մենք բացահայտում ենք, որ Աստծո առջև փակ է։ Տիրոջ խոսքը ասում է բացիր իմ առջև, քո բերանը։ Ովքեր ունեն այսօր որոշում, ովքեր ունեն օրհնություն այսօր, բացել իրենց բերանը, խոսել Աստծո հետ, թող ձեր շուրթերը փակ չմնա, ամեն։ Փառք Հիսուսին, միշտ դժվարություն է, լավ փառաբանության, երկրպագության, ծառայության ժամանակ հետո խոսք խոսել, բայց առանց խոսքի չենք կարող, պետք է խոսքել լինի, ամեն։ Էմոցիաները հեղեղում են, էմոցիաները բարձր են այսօր, երկար դադարից հետո մենք նորից սկսեցինք, փառք Աստծուն, ուրախ մարդ կա այստեղ, որ մենք նորից սկսել ենք, հա ուրախ թե ես եմ մենակ ուրախ, ոչ ոք ձեն չի անում, գիտես, ես տեղից տեսնում ենք, ես տեղից տեսնում եմ, հրաշալի մթնոլորտ կա զարմանալի, հրաշալի է, փառք Հիսուսին, լավ, դե եկեք մեր սրտերը պատրաստենք խոսքի, որովհետև գրված է ամեն բան խոսքով եղավ եւ ոչինչ առանց ինչով որ եղավ, առանց խոսքի չեղավ։ Շատ կարևոր է, որ մենք նաեւ այսօր լսենք խոսք։ Այս մի փոքր դաթարի ընթացքում մենք մի անգամ հանդիպում ունեցանք ձեր տանը, շատ հրաշալի հանդիպում էր եւ մենք մի թեմա շոշափեցինք, բայց այդ թեմայի ժամանակ բացականեր ունեինք եւ այդ թեման այսպես վրայի շերտից վերցրեցինք։ Ամբողջը մնաց։ Ես այսօր ուզում եմ խոսել խոնարհության մասին եւ պատգամս վերնագիր ունի ինչ է պետք Աստծուն, ինչ է սիրում Աստված։ Գիտեք, զարմանալի է, բայց Աստված անձ է, նա եւս ճաշակ ունի, գիտեք, որ Աստված ճաշակ ունի, նա անձ է, նա ինչ որ մի երևույթ չի սիրել, անձ է, եւ նա եւս ճաշակ ունի, ցանկություններ ունի, նախապատվություններ, ինչ է ուզում ցանկանում եւ այլն։ Եվ զարմանալի է, որ Աստված ինչ-որ բան է ցանկանում, բայց այնուամենայնիվ Աստված եւս ցանկանում է։ Նա եւ մենք այն տեսակն ենք, որ հարցնելու ենք. «Բա դու ինչ ես ուզում Տեր»։ Մենք չենք լինի այն տեսակը, որ միայն Տեր դուր, օգնիր, հասիր եւ այլն եւ այլն։ Այլ մենք այն մարդկանց տեսակից ենք, որ կարողանում ենք կանգ առնել եւ ասենք. «Տեր, բա դու ինչ ես սիրում։ Ինչ ես ուզում որ լինեմ։ Ինչ ես ուզում որ անեմ»։ Կա այսպիսի գաղափար սիրելներ, թե միայն ասում ենք Տեր օգնի, հասի, գործ տուր, փող տուր, օգնիր, բժշկիր, մենք երբեք չենք հարցնում նրա ճաշակը, ցանկությունները, նա եւս անձ է սիրող, գրված է հայր է,
Նա ուզում է, եկեք այսօր տեսնենք, թե ինչա պետք նրան։ Մենք կարդացինք Սաղմոսներից մի հատված, խնդրում եմ եկեք միասին բացենք Սաղմոս 51, շատ արագ գնանք առաջ, շատ արագ։ Սաղմոս 51-ից խնդրում եմ եկեք միասին նայենք։ Սաղմոս 51:16 համարից, որովհետև դու պատարակ չես ուզում, պատարակ։ Եթե ոչ ես կտայի, և ողջակեզների չես հավանում։ Սա ով է գրում սիրելներ, սա գրում է Դավիթը, սա Դավիթի Սաղմոսն է, իսկ Դավիթը ով էր։ Այդ ժամանակվա ամենահաջողված և ես կարծում եմ բոլոր ժամանակների ամենահաջողված Իսրայելի թագավորն էր։ Միակը, թերևս վերջինը, որին Աստված ասեց իմ սրտովը։ Հետո նա կասեր արդեն միակ իր որդու համար։ Սա այն որդին է, որի վրա է իմ բարեհաճությունը, նրան լսեք։ Միակ թագավորն էր Իսրայելի այդքան արտոնված, այդքան թեկուզ շատ մարդկանց մոտ երկյակի ասոցիացիաներ ա բերում Դավիթի մասին, Դավիթը ևս անթերի չէր, բայց այնուամենայնիվ Աստծո ճաշակը այդպիսին էր։ Նա շատ սիրեց Դավիթին այն աստիճան, որ ասեց թագավորը իմ սրտով, այսի ուրիշ բան։ Եղել է այդպես, որ մենք ինչ որ մի բան ենք ունեցել, ձեռք բերել, տեսել, ստացվել եւ ասել ենք, այսի ուրիշ բան, թե չէ ինչ էր։ Այդպիսի մեկը թագավոր, որ արդեն ամեն ինչ ունի, դուք պատկերացնում եք թագավոր, ամեն ինչ ունի, ամեն ինչ գիտի, ամեն ինչ ենթարկված է իրան։ Եվ Դավիթը Աստծո առջև ասում է, այս ամենը ինչ որ մենք անում ենք այն չի։ Ինչ ասում, տեսեք խոսքը, որովհետև դու պատարակ չես ուզում, ինչ է պատարակ, հիմա որ սա ինչ որ անում ենք, սա պատարակ է։ Եվ այսօր կիրակի օրը ինտերնետ ամենուրեք, այսօր Աստծո տունը, Աստծո ժողովուրդը ամբողջ աշխարհում պատարակ է բարձրացնում։ Մարդ, որ ամեն բան արեց եւ տաճարի հայտնությունը գաղափարը ստացավ, երկրպագության ամենամեծագույն մասնագետը դարձավ։ Աստծո ճաշակի, Աստծո նախասիրությունների, նախապատվությունների գեր զգայուն կամ ճանաչող մեկը դարձավ։ Նա գիտի ասում է, «Всё это не то»։ Այս ինչ որ մենք անում ենք, կարա լինի не то։ Կիրակնորյա եկեղեցի գնալը, հոգևոր կերպար ունենալը, ինչ է ասում, տեսեք, որովհետև պատարակ չես ուզում, գիտեք, չեմ կարող ծառայությունս ամբողջ անցկացնել պատարակի բացատրությունների վրա։ Եվ ով էր խոսում Դավիթը, ինչ ազգից էր Դավիթը։ Դավիթը հրեա էր։ Հրեաները ով, քան նրանք, որ գիտեին արարողակարգերը, ծիսակարգերը, բոլոր չափերը, մետրերը, մինչև անգամ միլիմետրերի ճշգրտությամբ, ամեն բան գիտեին, պատարակներ, ինչպես քայլել, ինչպես Աստվածաշունչը բռնել, որ երգը երգել, որ համարի Սաղմոսը երգել, ինչպես գլխաշոր կապել, ինչպես գնալ, ինչպես, չգիտեմ, այլ եկեղեցիներում մեջքով դուրս գալ, ինչպես, նրանք տիրապետում էին հրեաները ամենին, եւ այս ամենին Դավիթն ասում է, «Не то»։ Ծեսեր, ծիսակարգեր չես ուզում։ Ինչ է ասում, որովհետև դու պատարակ չես ուզում, եթե ոչ ես կտայի։ Եվ ողջակեզները դրանք զոհեր են, որ այրում էին։ Զոհեր էին մատուցվում, ամենատարբեր զոհերը, ամենատարբեր քարոզները, այդ ամենը, որ կան, գուցե լավ է, բայց գլխավորը չի։ Ինչն է գլխավորը։ Ինչ է հավանում,
Ինչա դուր գալիս Աստծուն, ինչ տեսակն է, ինչն է ասում, էսի, այսա, այս տեսակը, այս մարդը, ինչն է այդպես շարժում Աստծո սիրտը։ Աստծուն ընդունելի պատարակները կոտրված հոգին է, կոտրված։ Եբրայական թարգմանությունից հնչում այսպես, ապակին խրուստալը, ապակի չէ, խրուստալը նա բարձր ջերմաստիճանի տակ է հղկվում և երբ որ կոտրում ես, նրա փշուրները շատ ավելի մանր են։ Բացատրությունը օրիգինալում հետևյալն է, որ այդպես կոտրված փշուր լինի մարդ։ Աստծո առջև, Աստծուն հաճելի է այդ փշուր եղած հոգին, խոնար, կոտրված, հարթ հոգին։ Եվ կոտրված ու փշրված սիրտը դու չես անարգի, ով Աստված։ Այսինքն, եթե բաներ կա, որ կանտեսի, կանարգի, անարգել, չհարգել, չի ընդունի, բայց մի բան կա, որ Աստված չի կարող անել, նա չի կարող իր խոսքին հակառակվել, դա խոնար, փշրված, փափուկ, հարթ սրտի կողքով չի անցնի։ Ձեռքը դիր քեզ վրա։ Ամեն բան կանտեսի։ Աստված, գիտեք, պարտավորված չի, որ մենք ամենալավ, ամենափայլուն, ամենակատարյալ, անթերի պատգամնել տանք, ամենաանթերի պատարակնել մատուցենք, իրավունք ունի, մենք չենք կարող պարտադրել այդ ամեն ինչը, որ նա ընդունի։ Բայց մի բան մենք այսօր մեզ համար բացահայտում ենք, որ հաստատ կընդունի, դա մարդու կոտրված սիրտն է, փշուր եղած սիրտն է։ Ինչ ամենակրոնական, շվեցարական ժամերի նման միկրոնների հասցրած, տաշած, փայլացրած պաշտամունքն էլ կարա չընդունի։ Զոհեր կտայի, ամեն ինչ կտայի, թագավորը գահի վրա նստած, սա դախոտ царство, կտամ ամեն բան, բայց էդի վսյա նի տո, ինչն է տո, Աստծո համար, մի բան կա, որ չի անցնի կողքով, դա կոտրված խոնար, եկեք ասենք խոնար սիրտը չի անտեսի։ Լավագույն եկեղեցին կարող, չգիտեմ, ինչ որ լինի, կարա անցնի կողքով, բայց մի բանի կողքով որ չի անցնի երբեք, դա խոնար սրտերի կերպարը, այդ կերպարի հետ, կերպարի կողքով չի կարող անցնել։ Ինչ է կարծում, Աստված կարիք ունի, որ պատե, տեղի, անտեղի, անընդհատ ինչ որ ձև ցույց տանք, որ մենք իր հետ ենք, որ Աստված կա, մեր ներկայությունը խորհրդանշի Աստծո գոյության մասին, որտեղ, չգիտեմ, կարող ենք հագնել կրոնական հագուստներ եւ այլն։ Կարծում եք Աստված կարիք ունի, որ մենք անընդհատ ինչ-որ ձև ասենք, որ նա գոյություն ունի։ Թե ռեալ շոշափելի խոնար եւ հնազանդ եւ ամենօրյա իր հետ ապրելու կյանք ունենանք։ Որն է նա ավելի ընտրում, որ ինչ որ ձև ասենք մեռնեմ Աստծո զորությանը, փառք Աստծուն, լավ, մենք ավետարանականներս այդպես չենք ասում մեռնեմ Աստծո զորությանը, մենք ասում ենք հալելույա, ասում ենք փառք Հիսուսին, քույրեր, եղբայրներ, այսպեսի, ինչ է կարծում, նա ավելի սա է ուզում, թե ռեալ ամենօրյա խաչի կյանքը, ամենօրյա ռեալ իր հետ ապրելը, իր հետ լինելը։ Ես կուզեի, որ իմ տղան ոչ միայն տեսներ ինձ նկարով, ես կուզեի, որ իմ ընտանիքի ամեն անդամի հետ ռեալ տեսնեի, ձեռքով բարևեի և ունեի նայի ռեալ փոխհարաբերություններ։
Դավիթն ասում է ես կտայի, այդ սա կարամ, պրոբլեմ չի, ամենալավ դինամիկները, ամենալավ երգերը, ամենալավ ամեն ինչը, պրոբլեմ չի, բայց քեզ համար ընդունելի է, կոտրված, հասանելի սիրտը։ Եսայի մարգարեության մեջ 57:15-ում մի հետաքրքիր համար կա։ Այստեղից տեսնում ենք, որ Աստված սիրում է այդպիսի մարդկանց։ Աստված սիրում է բոլորին։ Ես երևի ուրիշ ձև կասեի։ Ձեզ դուր է գալիս ինչ-որ բաներ, ձեզ դուր է գալիս լավ եղանակ, ում է դուր գալիս, ասենք լավ, բայց կա լավագույնը, լավը եւ լավագույնը։ Սիրում է բոլորին, բայց շատ է սիրում որոշակի մարդկանց տեսակ։ Եսայի մարգարեության 57:15-ում մի համար կա, որ ցույց է տալիս Աստծու նախապատվությունը, ինչը ավելի շատ սիրում։ Այո, մենք տանը ունենք հագուստներ, որ մենք հագնում ենք, բայց մենք ունենք լավագույնը, որ դա հագնում ենք հատուկ օրերին։ Այո, հիմա մենք եկել ենք ծառայության մեր որոշակի, այսպես միջին հագուստներով, բայց մենք ունենք լավը, չէ՞ թաքուն պահած հագուստներ, որ մենք դա պատրաստ պահում ենք լավագույն օրերին, լավագույն տոներին, եւ մենք սիրում ենք այդ լավագույնը, ամենալավը, եւ մենք այն օգտագործում ենք։ Աստված սիրում է բոլորին, բայց շատ սիրում է հատուկ հոգու տեսակ, որովհետև այսպես է ասում բարձրը եւ բարձրյալը։ Եսայի մարգարեություն 57:15, որովհետև այսպես է ասում բարձրյալը, հավիտենության մեջ բնակվողը եւ որի անունը Սուրբ է։ Ես բնակվում եմ բարձրերում եւ սուրբ տեղը, բայց եկեք ասենք բայց լինում եմ կոտրված եւ խոնար հոգիներ ունեցողիների հետ։ Ում հետ է լինում։ Ինչ ասում Դավիթը կտայի։ Գիտես շատ բաներ անող տվող մարդիկ կարծում են ավելի կրոնասեր են, ավելի աստվածահաճո են, բայց կարող են մտածելով, որ իրենք Աստծո հետ են, բայց կարող են մենակ անցնել այդ ճանապարհը։ Ում հետ է Աստված։ Աստված կարա լսի տարբեր աղոթներ պատասխանի, բայց չլինի նրանց հետ։ Նա հստակ ասում է, ում հետ եմ ես։ Նա լինում է կոտրված եւ խոնար հոգին ունեցողների հետ, որ խոնարհների հոգին կենթանացնեմ եւ կենթանացնեմ սրտով կոտրվածներին։ Եկեք ասենք ամեն։ Աստված լսում է եւ նրանց հետ է։ Ես չեմ համարձակություն չեմ վերցնի վրաս եւ ասեմ միայն իրանց է լսում։ Ես շեշտում եմ սիրում է բոլորին, բայց հատուկ վերաբերմունք ունի նրանց հետ, ովքեր հատուկ սիրտ ունեն, հատուկ տեսակ ունեն։ Սա մեզ համար բացահայտում ենք, Աստված սիրում է, չասեք, որ այդպիսի անաչառը, ես չասեցի աչառություն ունի, սիրում է բոլորին, բայց մենք ունենք ինչպես որ լավագույն հագուստները, հիշում եք Հոբի ժամանակ, երբ որ այդ երկխոսություն եղավ, նա պարծեցավ իր լավագույնով, պարծեցավ Հոբով։ Արդյոք կա տարբերություն զոհելու, տեսեք Դավիթը ինչ է ասում, որտեվ պատարակներ, չգիտեմ, զոհողություններ, ողջակեզներ, արդյոք կա տարբերություն զոհելու, զոհողություն, լինել բացարձակ մասնագետ զոհերի, ծառայությունների, չգիտեմ, կրոնագիտության, կրոնասիրության եւ խոնարհության մեջ կա տարբերություն։ Ոնց է կարծում կա մի ռեպլիկ կարող եք ասել, որն է տարբերությունը զոհողության,
զոհողությունը խոնարհություն չի։ Կարանք մենք զոհենք եւ խոնարհ չլինենք։ Զոհողությունը ինչա զոհողություն։ Եկեք սա մեզ համար բացահայտենք։ Դա որոշակի կրոնական ծիսակարգ։ Օրինակ մենք գալիս ենք Կիրակի օրը պաշտելու։ Զոհա թե զոհ չի։ Բարձրանում ենք տրամադրություն ունենք, չունենք, որոշակի ծիսակարգ ենք կատարում։ Զոհա թե զոհ չի։ 10-րդ ենք տալիս, զոհա թե զոհ չի։ Զոհաբերության կանչեր են լինում, տարբեր ծրագրերի մասնակցում ենք։ Դա գործ է, եկեք ասենք գործ։ Դա աշխատանք է, ինչ որ բան ես անում։ Աշխատանքի ժամանակ երևում է մարդու սիրտը։ Դուք գնում եք աշխատանքի, ես ինչ որ բան եմ անում, դուք ինչ որ բան եք անում։ Աշխատանքի ժամանակ ի՞նչն է երևում։ Աշխատանքն է երևում, այո։ Մարդու սիրտը չի երևում։ Երևում է աշխատանքը։ Աշխատանքի միջոցով մենք կարող ենք անգամ ջանադրաբար աշխատելուց կարող ենք 100% եզրակացնել, որ այդ մարդու սիրտը տեսնում ենք, քիչ կա ջանադրաբար աշխատողներ, որ ասում չեն ճանաչում։ Գեղեցիկ, տաղանդաշատ նկարիչներ չկան, երգիչներ չկան, տաղանդաշատ կան։ Կա տարբերություն զոհի եւ խոնարհության միջև սիրելներ։ Կան կարող են այդ ամեն ինչը անել, բայց խոնարհված չլիներ։ Դավիթը չգիտեր դրա գաղտնիքները։ Դավիթը ինչ որ մի բան որ անում էր խալտուրայով էր անում, չէ։ Ասում էր զոհեր, այդ ամեն ինչի ուզում ես կարամ տամ, բայց դու դա չես ուզում։ Ինչ խոսանք, ինչ անենք։ Մի բան կա, որ Աստված չի անցնի դրա կողքով, մեր անկեղծ խոնարհված լինելը նրա առջև։ Արդյոք Աստծուց մի բան կթաքցնենք, սիրելիներ, ով կասի։ Եբրայացիների թղթի մեջ գրված է, որ նրա առջև ամեն բան մեր կա, նա տեսնում է, մեր կա, ոչինչ չենք թաքցնի։ Ինչ էլ որ անենք, ինչ գործողություններ սարերել շուռ տանք, Պողոս առաքյալն ասում է, եթե սեր չունես, ինչ ես։ Ձայն հանող ծնծղա։ Ինչ էլ որ անենք, դա երկրորդն է։ Ինչ էլ որ անենք, դա երկրորդն է։ Սարերել շուռ տանք, դա երկրորդն է։ Տես, այսքան զոհեր, տասանորդներ, մարդկային, վերմարտկային, դա երկրորդն է։ Առաջինը քո խոնար սիրտը, իջացված սիրտը, իջացված սիրտը Աստծո առջև։ Մի հրաշալի քույր ունեինք։ Հրաշալի շատ զոհեր էր տալիս, շատ զրկանքներ էր կրում, որպեսզի ծառայության մեջ շատ զոհերի էր գնում, որպեսզի ծառայության մեջ բարձր լիներ, այսպես տպավորիչ լիներ, օրհնություն լիներ վերջապես։ Անցած տարիներ մի առիթով ասեց. Հովիվ ջան, արդեն իրավիճակ է փոխվել։ Ես ապշեցի։ Երկար ժամանակ չէի հասկանում ինչի մասն է խոսքը։ Ինչ իրավիճակ է փոխվել։ Հետո հասկացա։ Այդ իջնելու խոնարհության այդ բեռը իրական փոխհարաբերության այդ ներկայությունը Աստծո հետ վրայից արդեն գծված է։ Սա էր փոխվել։ Այդ խոնարհության, գիտեք, մարդ միանգամից չի կորցնում փոխհարաբերությունները։ Միանգամից չի սառում սիրտը։ Բետոնը, գիտեք որ բետոնը միանգամից չի սառում եւ քարանում։ Այն դեռ շաղաղ է լինում, խառնում են, հետո կամաց սառում է, եւ հետո մնում քարանում է, եւ հետո մնում է ինչը։ Մնում է միայն կրոնական պատկերը։ Կա կրոնական պատկեր, շարունակում ենք ասել Հիսուս, Աստված, օրհնյալ, փառավոր Հիսուս,
Դավիթն ասում է այդ ամեն ինչը այն չի, ես էլ կարամ դա տամ քեզ համար զոհը մեր սիրտը խոնար հնազանդ սիրտը ինչ նշանակում իրավիճակը փոխվել ես հասկանում եմ որ խոնարհության հեսա այդ բեռը իջնել է կասեմ որտեղից եմ վերցրել գցել եմ վրաներից եկեք կարդանք Մատթեոս ավետարան միասին եւ աղոթենք Մատթեոս ավետարան 12:7 Անները օծյուն Մատթեոս 11 հետո կգնանք այնտեղ Մատթեոս 11:29 Ձեզ վրա վերցրեք իմ ինչը խոնարհությունը ինչա սիրում Աստված ինչ տեսակ է սիրում է սրտի վրա այդ որոշակի քող եկեք ասենք քող հիշում եք կնոջ վրա ինչ կար քող կար կինը խորհրդանշում է ում եկեղեցուն քողը շատ կարևոր է այդ խոնարհության ամոթ խացության քողը ծածկը խոնարհության ծածկը այդ ամոթ խացության մարդկանց մոտ մնացել է քողը մարդկանց մոտ մնացել է կրոնը մարդկանց մոտ մնացել է որոշակի կրոնական արտահայտությունները բայց բեռը ինչ է ասում տեսեք ձեզ վրա առեք իմ լուծը բանից պարզվում է Քրիստոսն է լուծ ունի ով գիտի այդ մասին աշխարհը իր լուծն ունի Քրիստոսն ասում է վերցրեք իմ լուծը իմ բեռը ինչ բեռի մասին է խոսքը եկեք նայենք միասին Ձեր վրա առեք իմ լուծը եւ ինձանից ինչ արեք սովորեք Հիսուսն էլ բեռ ուներ իր վրա լուծ ուներ այս այդ բեռի անունը կորոշենք ինչա այդ քողը գիտեք ինչն է այդ քողը որ եկեղեցին գցել է իր վրա գիտեք այդ ինչա նշանակում տեսեք ուշադիր կար ձեր վրա առեք իմ լուծը Եվ ինձանից սովորեք, որովհետև ես ինչ եմ, որովհետև ես հեզ եմ եւ սրտով ինչ ում արջև հոր արջև հայր Աստծո արջև սրտով հեզ այդ ծածկոցը այդ բեռը լուծը քողը այդ խոնարհությունը լուծա բեռը զոհը գլխավոր զոհը չի սիրելներ Դավիթը ասում էր այդ ամեն ինչը կարամ անեմ բայց շատ դժվար է ես ուզում եմ ամբարտավան լինեմ ես ուզում եմ այդ քողը ընկնի վրայիցս ով է հասկանում ինչի մասն եմ խոսում հասկանում եք ինչի մասն եմ խոսում Չեմ Աստծո հանդեպ այդ խոնարհությունը հատուկ կատեգորիա է հատուկ որ ուներ Հիսուսը սովորեք ինձանից ասում ես ինչ եմ հեզ եմ այդ լուծը այդ ծանր այդ ծածկոցը շատ ծանր է Այդ ծածկոցը, որ վերցրել են մարդիկ իրենց վրա շատ ծանր է ու անուն ունի խոնարհություն, հնազանդություն, խոնարհություն Այդ սաղ կարամ կանենք, այդ ամեն ինչը կարամ տամ, ինչքան է պետք թագավոր էր, չէ, կարամ տամ, բայց Հիսուսն ասում է, ինչ աստիճանի էր խոնարհ Հիսուսը, ով գիտի Հա? Եկեք կարդանք, կարող է ինչ-որ խոնարհության աստիճան կա։ Մենակ եկեղեցում
Մենակ, չգիտեմ, 10-րդ տալու ժամանակ, մենակ զոհերի ժամանակ, սեղանների շուրջ, եկեղեցում միայն, ինչ չափ կար խոնարհության։ Մենակ տանը, միայն դրսում, որտեղ ինչ չափ կար խոնարհության։ Եկեք կարդանք միասին։ Ֆիլիպեցիների 2:6 Ֆիլիպե, ես կսպասեմ, Ֆիլիպեցիների 2:6 խոնարհություն, շատ ոչ տրենդային, այսօր միտք, շատ դժվար է պահել այդ բեռը, այդ քողը, այդ ծածկը, շատ դժվար է Հիսուսին նման լինելը չի նշանակում կրոնավոր, եկեղեցի այցելել, այդ սիրտ, այդ բեռը, այդ քողը, այդ բեռը լինել, այդ խոնարը լինելը դժվար է, ինչ-որ մեկը թու ասի ամեն, խոնար լինել, ասեք դժվար է, խոնար, Աստծո առաջ է ծածկ ունենալը, Աստված, պետք չի լինել անաստված, լսում եք, պետք չի լինել անաստված, պետք է ունենալ այդ ծածկը, այդ խոնարհության քովի տակ ապրել։ Ես խնդրում եմ ինձ ոչ մի կողմ չտանեք, ես ուղղակի խոսք ունեի դեռ 10 օր առաջ էի ստացել, երևի շատ ավել է։ Ֆիլիպեցիների 2:6 որ Աստծո կերպարանումը լինելով, ինչա, եկեք նորից, Աստծո կերպարանումը լինելով, Աստված, այսինքն սա Աստված է, Աստծո կերպարում լինելով, ինձ ասում են, իրավիճակ է փոխվել, այս և Աստված էր և մարդ էր, այս մարդ լինելով, բայց Աստված լինելով, Աստծո կերպարանքումը լինելով, չասեց, պատկերացնեք, բայց սա Աստված եմ, շատ կարևոր է, որ մենք շարունակենք, բա մենք չգիտենք, բայց կան զոհեր եմ արել, բա ուր է պատասխանը։ Շատ կարևոր է, որ մենք շարունակենք, ասում Աստծո կերպարանքումը լինելով, հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինել։ Հասկանում եք այս նախադասությունը։ Աստված լինելով, հափշտակություն, այսինքն անընդհատ չէր թակում, բա գիտեք ես Աստված եմ, բա գիտեք ես առաջնեկ եմ, բա գիտեք ես ստարշի եմ, ես շեֆ եմ, ես մամա եմ, ես պապա եմ, ես տղա եմ, ես աղջիկ եմ։ Ինչն է սիրուն Աստծո առջև, ինչն է գեղեցիկ Աստծո առջև։ Աստված լինելով այն աստիճան խոնարհացավ գրված է ուր մինչև 7-րդ համարը խնդրեմ միասին կարդանք, չէ՞ այստեղ շատ լուրջ բաներ կա։ Այլ իր անձը ինչ արեց մեր ոտքը մեկը տրորի, այդ ցույց տամ ինչ խոնար եմ։ Ասում երկու հաճկս հանես $100 կտամ, սենց անեմ, ասում մեկ ասում սենց ձերքս պահեմ, սենց ձերքս պահեմ, եթե երկու հաճկս սենց հանես, կես $100 կտամ, մեկը մտցնում մատահանում մի հաճկ, ասում ինձ 50-ն էլ հերիք է։ Հասկացաք ինչ է հուշում իմ առակը, մենք կգտնենք ճանապարհներ, իմաստություններ աչքը հանելու եւ այդ դեպքում էլ նաեւ լինելու կրոնական։ Գրված է իր անձը ունայնացրեց, ոչ մի բան, ունայնացրեց, իջացրեց, բայց առաջի համարը հիշում եք Աստծո պատկերումը լինելով, հափշտակություն չհամարեց, այլ իր անձը ունայնացրեց և ծառայի կերպարանք առնելով, ինչ կերպարանք առնելով, և ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով և կերպարանքովը մարդու պես գտնվելով, իր անձը ինչ արեց, չեմ լսում,
խոնարեցրեց։ Դժվար էր։ Հիշում եք Գևսեմանի պարտեզում ինչ ասեց։ Ասեց շատ դժվար է, հայր։ Շատ դժվար է։ Խոնար լինելը։ Բայց բաժակը վերցրու, դժվար է։ Դավիթն ասեց, սաղ կարամ է անեմ, ես ինչ դժվար բան ես ուզում, ոնց թագավոր լինելու, ոնց խոնարվեմ։ Համբարտավան կարամ լինեմ, չէ։ Բեսպրիձել կարամ անեմ։ Բայց Հիսուսն ասում է, իմ նման, ում նման, իմ նման, իր նման, Հիսուսի նման։ Խոնարեցրեց հնազանդ լինելով մինչև ախես տեղը, չէ, ես շատ տենց չեմ ուզում կարդալ։ 8-րդ համարը, իր անձը, իրեն խոնարեցրեց և հնազանդ եղավ ինչքան։ Ձեր պրիձելը որն է։ Դե Արամ ջան, մինչև այս քանը, հանկարծ գրված է, հանկարծ, մանկարծ չկա, գրված է մինչև այս մի թշին սխպելը, այս մեկը երեք հատ, մինչև ուր խոնար լինել։ Այս ինչ տիրոջ եք մեկ պաշտում, այս ինչ ուզում մեզանից, ում ասիրում Տերը։ Մինչև իմ մահ, ինչպիսի մահել կա։ Եթե կուզեք, ես մի օր ձեզ կպատմեմ շատ տարիներ առաջ ուսումնասիրել եմ խաչի մահը, շատ, ուժեղ ուսումնասիրել եմ, ձեզ դետալներով կարող եմ պատմել և դուք սրսուր կապրեք, մահել կա տոնը, բայց սա այնպիսի պատիժ է սիրեներ, մինչև խաչի մահ, շեշտվում է խաչի մահ, այդ աստիճան, նրա այստեղ, հիմա սա ցնծությամբ պետք է ասել, 9-րդ համարը, նրա համարել, կուզեմ մի հատ էլ ձեռքը դնես վրատ, խնդրում դրեք ձեր սրտին, ձեր ձեռքը, ինչի համարել, այլ դրա համարել, Դավիթն ասում է, ես չես ուզում, թե չէ կտայի, պրոբլեմ չկար, կոտրված, ինչ, այլ սրա համարել, նրա համարել Աստված շատ բարձրացրեց նրան, և նրան մի անուն շնորհեց, որ ամեն անունից ավելի բարձր, որ Հիսուս անունովը ծնկվի ամեն ծունկ երկնավորների, երկրավորների և երկրերի տակ լինում ամեն ուրեք։ Եկեք մեզ համար բացահայտենք, որ խոնարհները բարձրանում են։ Խոնարհները երկու մոր կաթ են ուտում, սիրելիներ։ Ով է լսում ինչ եմ ասում։ Խոնարհները, հնազանդները, իրենց անձը փառավորված արածները չէ, իրենց անձը իջացրածները բարձրանում են։ Ով որ ցածրանա, ոչ թե իրավիճակը փոխվել, այլ այդ քողն է գնացել, այդ գեղեցիկ ծածկոցն է գնացել, և այսօր ոչինչ չի փրկի, ոչ կրոնավոր խոսքերը, ոչ երբեմն զատիկին կամ ինչ-որ տոների կապակցությամբ, ինչ-որ մի կծկտուր բառեր գրելը չէ, այլ սրտի ծածկը գնացել է, ընկել է, հանկարծ այդ քողը ընկել է։ Եվ վերջինը, հիշեցիք, որ խոնարհները բարձրանում են։ Շատ համարներ կան, որ խոնարհներին ինչ է տալիս Տերը, շնորհ է տալիս։ Խոնարհները մի մտածեք, որ ձեզ անընդհատ պետք է հարվածեն,
Ծեծեն չէ, դուք կվայելեք մարդկության, մարդկանց բոլորի սերն ու հարգանքը։ Ով է լսում ինձ այսօր։ Խոնարհները կներեք էշ չեմ, էշ լինեմ, տան մեջ խոնար լինեմ, որ ինձ էշի տեղ դնի, չէ։ Դա դիվն է սատանան է խաբել, որ խոնարհությունը, որ կհլնին գլխիդ կնստեն։ Ուզում եք ուրիշ բան ասեմ, թող հլնեն նստեն, Տեր ունենք, այնպես կխփի կգցի, որ մալը не покажется։ Ավելի լավ է դուք վրեժխնդիր լինեք, թե դուք մտածեք ձեր խոնարհության մասին, Աստծուն հաճելի լինելու մասին եւ իրավիճակ չփոխվելու մասին, դողակ որ չփոխվի իրավիճակը։ Ինձ հասկանում են այսօր, հեսուն խնդրել էր, որ բանը հասարակ խոսայի, հասկանում ես հիմա, всё սուպեր։ Խոնարհությունը, ում է սիրում Աստված, հեսու, սիրում է, Աստված սիրում է խոնարհներին։ Աստված լինելով Աստված ձայն չհանեց, մենք ենես ձայն ենք հանում։ Վերջացնում եմ։ Ուզում եմ իմանաք, որ խոնարհները առավելություն են ունենալու դատի ժամանակ։ Լսում եք, խոնարհները կլինեն այս կյանքում էլ կլինեն դատ, ոչինչ թողեք։ Այս կյանքում էլ դատեր կլինեն երբեմն եւ երկնային դատի ժամանակ եւս դուք հաղթելու եք բոլոր դատերը։ Ուզում եք այդպես լինի։ Ցանկացած զրույց, կնճռոտ զրույցներ, ռազմորկեք եւ այլն բոլոր ցանկացած դատ դուք կհաղթեք։ Ուզում եք այդպես։ Եկեք կարդանք միասին։ Հակոբոս 4:6։ Հակոբոս 4:6։ Ես ուղղակի ուզում եմ, որ դուք կարդաք, այդ տեղերը նշեք, իմանաք, դրա համար եմ դանդաղում։ Ներողություն, տեղ չէր։ Վերջի համարը տեղ չէր։ Դա շնորհքի մասին էր, Հակոբոս 2:13։ Հակոբոս 2:13։ Ողորմածությունը բարձրացնում է ձեզ դատից։ Բացեցիք, ибо суд без милости, не оказавшему милости, милость превозносится над судом։ Ով է հասկանում։ Ողորմածությունը, խոնարհությունը, հնազանդությունը։ Այսպես ասեմ, նայեք ինձ, դատարան չի գալիս։ Բոլորը հավաքվել են, դատարան, սաղ, բայց ողորմածը, խոնարը դատարան չի գալիս։ Նրանք այդպես էլ դատարանում կմնան, իրանք իրենց դատերը կստանան, բայց խոնարը, ողորմածը, հնազանդը, քող ունեցողը, ծածկ ունեցողը, բեռը ունեցողը, Հիսուսից սովորողը դատարան չի գալիս։ Ով է լսում ինձ։ Եկեք կանգնենք ոտքի։ Հալելույա։ Իշեք խոնարները բարձրանում են։ Խոնար սրտերը օրհնված են։ Այս մասին կարելի էր խոսել շատ։ 1-2 թեմաներն էլ քիչ կլինեին։ Խոնարները, խոնար չի նշանակում լինել ապուշ, լինել թույլ, լինել էշ, որտեղ մեր մոտ ես լսել եմ այդպիսի վերսիա, խոնար լինեմ, որ նստի գլխից, ես լսել եմ, ու շատ համոզված ասում են։ Գերադասում են պատերազմ։
բայց ոչ որ Աստծո խոստմունքները արձակի իր կյանքի մեջ։ Այսօր աղոթում եմ ամեն մեկիդ համար, որ իսկապես բացեք ձեր շուրթերը։ Տիրոջ խոսքն ասում է Երանի իմ ժողովուրդը լսի նրանց թշնամիներին։ Գիտեք ինչի են մեր թշնամիները գլուխ բարձրացրել մեր վրա, որտեղ մեր բերանը փակել ենք։ Մենք հեռացել ենք նրանից։ Ես եւս մեկ անգամ կկարդամ։ Եթե իմ ժողովուրդը ինձ լսեր, եւ Իսրայելը իմ ճանապարհներումը, Հիսուսն ինչ ասաց, իմ բեռը, իմ ճանապարհները վերցրեք, լույս կա, բայց թեթև ու քաղցր է, լույս կա, բայց հիշեք Եսայի մարգարության 57-րդ գլուխը, ես նրանց հետ եմ։ Եվ ինչ ասում խոսքը, շուտով կխոնարհեցնեի, ասում անցյալով, քանի որ արդեն խոնար չեն, ախր ես դա կանեի, կխոնարհեցնեի, կյանքը թող ձեր չանցնի։ Այսպես, շուտով կխոնարհեցնեի նրանց թշնամիների եւ իմ ձեռքը կդարձնեի նրանց նեղացնողների դեմ։ Տիրոջը ատողները կխոնարհվեին նրանց առաջ։ Եկեք բարձրացնենք մեր ձեռքերը այսօր աղոթքի։ Եթե մենք ինչ-որ բան ենք կորցրել, եթե ինչ-որ բան ենք կորցրել, հիմա ետ կանչիր այն։ Մի րոպե։ Դու լսեցիր ում հետ է լինում Աստված, ում հետ է սիրում լինել Աստված։ Նա սիրում է լինել հոգով կոտրվածներին, փշուր, դու կուզեիր հրաբուխ դառնայիր եւ հարված հասցնեիր մարդկանց։ Բայց դու այդ կռիվը, այդ պատերազմը տալիս ես Տիրոջը։ Ատամները կրճտացնելով, լացելով դու հանձնում ես նրան, հանձնում ես այդ ամենը նրան։ Եկեք մեկ րոպե, մեր կորցրած պատկերները, մեր Էդեմը Աստծո հետ կանչենք։ Ես ուզում եմ լինել, ես ուզում եմ լինել քո սրտով, ուզում եմ լինել քո սրտով։ Տեր անջատիր, մաքրիր մեզ ամեն կամուրջներից, որ մենք զապաս դեռ թողել ենք, որ թողնում ենք Տեր, գնալ գալու համար, անցնել այն կողմով վարվել, գալ այս կողմով այս ձևի վարվել, հափշտակություն չհամարեց Աստծո կերպարում լինելով, իր անձը, վայ ոնց ենք սիրում երբեմն մեր անձը, ահա թե ինչու երկրորդ պատվիրանը շատ հետաքրքիր մեկնաբանվեց, սիրիր քո ընկերոջը, քո անձի պես, որտեղ խնդիրը, անձը, սա մեծագույն հայտնություն է, Հիսուս իր անձի հարցը լուծեց, մենք կամուրջներ ունենք, գնում ենք, գալիս ենք, ասում ենք ընդեղ, մենք իրանց մոտ իրանց ենք, ստեղի մեջ ստեղ ենք, ու մոտ էլ որ ենք, բոլորի հետ բոլոր ենք, իր անձը խոնարհեցրեց, սիրելի Տեր, այսօր աղոթում եմ բոլոր նրանց համար, ովքեր եւ մեզ կլսեն ուղիղ եթերով, թող այս կորցրած օրհնությունները ետ գան, մեր կորցրած կերպարները ետ գան, Հիսուսի անունով, խոնարհություն, մենք կանչում ենք այդ մեր Տիրոջ Տեր Հիսուսի կերպարը մեզ վրա, մենք վերցնում ենք այդ լույսը, այդ բեռը, դու վերցնում ես այդ լույսը, այդ բեռը, լինել նրա նման խոնարհ, ոչ թե նրա հորինված պատկերը
գովազդողը, այլ նրա հետ ապրողը։ Ես խոսում եմ քո սրտին այսօր։ Գրիր նրան քո սրտի մեջ, նրա քողը սրտի, գրիր քո սրտի վրա, նրա քողը, նրա ծածկոցը։ Հազարները կբարձրանան քո առջև, ոչ ոք չի հաջողվի։ Ով էլ որ բարձրանա չի հաջողվի, որովհետև դու տեղ կտաս Աստծո դատին, Աստծո վրեժխնդրությանը, եւ հիշեք, ինչ էլ որ լինի, դուք դատի չեք գալու։ Ողորմածությունը, խոնարհությունը, այսօր ես ամենայն հեղինակությամբ ասում եմ, դատարանում ձեր աթոռը ազատեք, դա ձեր աթոռը չի, դա ձերը չի, լսում եք, ձեր աթոռը պետք է դատարկ մնա։ Ձեռքը դիր քեզ վրա, դեր ես ուզում եմ կարողանալ դիմակայել, ես վստահ եմ, որ դու կօգնես, վստահ եմ, որ դու երբեք չես թողնի, թեկուզ եւ անցնեմ մահվան շուքի ձորով, քո խոստմունքները մարգարիտի պես իմ պարանոցի վրա են։ Մահվան շուքի ձորով էլ անցնեմ, այդ մռայլ ձորերում, մռայլ դաշտերում, անտառներում, խավարան լույս, դու պիտի պահես, քո գավազանը հանգստացնում, տեսնում եմ քո իշխանության մեծությունը, ինչպիսի վրեժխնդրություն պիտի լուծես, ես հանգիստ եմ քեզ համար։ Շնորհակալ եմ քեզ սիրելի Տեր, մենք չենք ուզում ճանապարհին կորցնել ոչինչ, եւ աղոթում ենք մեր բոլոր սիրելիների համար, հիմա Սուրբ Հոգին հիշեցնում է, մեր բոլոր ճանապարհում կորցրած քույր եղբայրներին, ովքեր որ կորցրեցին այդ քողը, այդ ծածկը, աղոթում եմ այսօր ձեզ համար, Հիսուսի անունով։ Ոչ թե իրավիճակը կորցրել, փոխվել, այլ դուք կորցրել եք նրա ծածկոցը, կորցրել եք նրանց զգալու, նրա հետ լինելու, նրա քաղցր ներկայության մեջ լինելու իրականությունը եւ մնացել է սառը բետոնապատ կրոնական աշխատանք, գործողություններ, արտահայտություններ։ Այսօր աղոթում եմ, որ հոր սերը հասնի եւ կրկին բարուրի եւ գուրգուրի ձեր սիրտը եւ թուլացնի ձեր սիրտը։ Սիրելի Տեր, շնորհակալ ենք քեզ այս պատգամի համար, այս խոսքի համար, շնորհակալ ենք այս օծության համար, այս յուղի, այս թանձր յուղի համար, շնորհակալ ենք այս դասականի համար, այս կլասիկայի համար, օրհնյալ ես Հայր, ամեն։